Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Մերի Մակարյանն Instagram-ի էջում նոր լուսանկար էր հարաբերել, որում երևում է, որ նա իր ժամանցն է անցկացնում խաղատանը։ Հիշեցնենք, որ Մերի Մակարյանը Միացյալ Նահանգներ է տեղափոխվել ամուսնությունից հետո, նաև Վարդանն ամուսնացել է 2017 թվականին Միացյալ Նահանգներում։ Զույգը ունի դուստր Էլինան, ում դեմքը Մերին ցույց չի տալիս։ Իր հարցազրույցներից մեկում դերասանուհի խոստովանել է, որ ամուսինը դեմ է դստեր հանրայնացնելուն, իսկ ապագայում, երբ աղջիկը մեծանա, ինքն արդեն կորոշի։ Հավելենք նաև, որ վերջերս լուրեր էին շրջանառվում, որ Զույգը բաժանվել է։ Պատճառն այն էր, որ Վարդանը չէր երևում Մերիի լուսանկարներում ու հրապարակումներին։ Սակայն տևական դադարից հետո Մերին կրկին սկսեց հրապարակումներ անել ամուսնու մասնակցությամբ, դրանով հերքելով ամուսնալուծության մասին ասեկոսները։